Ես Ռաֆիկ Մխիթարյանը ծնվել եմ 1948 թվականի հունվարի 9-ին Երևան քաղաքում։ Հայրս զինվոր է եղել, պատերազմի մասնակից է եղել, վիրավորվել է շքանշանակիրը։ Պապս ոստիկան էր, միլիցա, կոմունիստ էր։ Այդ ընտանիքում եմ ծնվել։ Մայրը, տատս երևի հավատք ուներ, որովհետև Եղվարդում 1949 կամ 59-ը չեմ, հետի հաստատ չեմ հիշում, գաղտնի ինձ կնքել է։ 49 թվականին հայրս, որ աշխատանքից տուն էր վերադառնում, Կայրանի մոտ խանութ ուներ, հացի, պետական խանութա։ Անդեի առևտուր անելուց հետո գիշերը տունը վերադառնալուց հանցախումբ եղել, որոնք բանկեր եւ այլ տեսակի պետական հաստատություններ են կողոպտե, կանգնացնում են հորս, գիտեմ, որ դե հացի խանութի վարիչն ալի պատասխանատուն, սպանում են փողերը, որպեսի հափշտակեն։ Այդպես խնամքի տակ եմ մնացել տատիս, պապիս եւ հորքուրիս, իրանք պահել են ինձ։ Հետո տատս մահացավ, պապիս հորս մահից հետո, մի երկու տարի հետո, 51-ին, ինձ մանկապարտեզ տվին։ Հետաքրքիր է, որ ես այդ դրվակը չէի հիշի, եթե մի օր Համլետ եղբայրը քարոզի մեջ չասեր, որ մանկապարտեզներում ստիպում էին երեխաներին, որպեսի ասեն, Աստված չկա։ Եվ այդ պատկերը իմ առջև վերականգնվեց մանկապարտեզում, մեզ խմբով կանգնացրին, դե պատերին միշտ Լենինի, Ստալինի նկարներն էր, եւ ասին խմբով, ասեք, Աստված չկա։ Զարմացանք, երևի ասեցին, ես չեմ հիշում, բայց զարման կապրեցին։ Տենց այդ վիճակներում ենք ծնվել, մեծացել, անաստված երկիր էր, համատարած աստվածամերժության երկիր։ Մանկապարտեզից հետո դպրոցում դե իհարկե պիոներեն կարգում, Նալբանդյանի 33 դպրոցում եմ սովորել, ընտեղ էլ մի հատ դասատուկ կար, ես մաթեմատիկայի դասին նկարում էի, չգիտեմ, դե միշտ նկարեցի, մեկ էլ ես մաթեմատիկայի դասատուն ասեց, ես ինչ քահանն ես նկարում։ Ինձ ոչ մեկը չի պատմի այդ մասին, տենց բաներ, որովհետև տատս չկար, պապիս էլ, երբ որ մեծ, ասենք, երրորդ, չորրորդ դասարան է, թե որ դասարան է, մի օր ասացի, պապ, Աստված կա, լռեց նա, որովհետև ծանր կյանք էր ունեցել, որդուն սպանել էին, կին երկու տարի հետո մահացել էր, հետո տարիներ անցավ, Աստվածաշնչից հարցելի, պատմեց, թե ասեց, իմ հայրը, իր հայրը, իմ պապիս հայրը, ուրեմն բանա, 10 խալվար, երևի 160-200 կիլոանոց տես ծորենի պարկով կարմիր ավետարան առել ունեցել են։ Ասես տվել եմ աներ որդուս, տարելա ու չի բերել, ասելա ուրիշին եմ տվել, նա էլ կարդացելա, չի բերել։ Տենց իմ մեջ տպավորվեց Աստվածաշունչը, բայց երբ որ ասեցի Աստված կա, ինքը ձայն չանեց, դե աստվածամերժության տարիներ էր, ձայն չանեց։ Վերջը տենց դպրոց, ուսումնարան, հատուկ պրոֆտեխնիկական, մեքենաշինական տեխնիկում, բանակ, այդ բոլորով, որ անցել ենք սովետական կազմակերպությունների միջով, այդի աստվածամերժության հաստատման վիճակներ է եղել։ Վերջը, բանակից հետո եկա կոնկուրսի շարքեր ընդունվա, Կաբելի գործարանում աշխատում էի տեխնոլոգ ինժիներ և կուրս քարտուղար դառա, որովհետև մարքսիզմ լենինիզմի համալսարանն էլ ավարտեցի, կուրս շինարարության բաժին։ Այդտեղ քարտուղարի ժողովներ էին կանոն բան, նկարիչ ընդունեցին, դες իրան պատվերներ էի տալի, լոզումներ գրել, պատկերներ նկարել Լենինի եւ այլը, ասենք տոներին լոզումներով դուս էին գալի շքեր դիվանի, պատի տենց այդ բաների համար, այս եղբայրը
որ նկարիչ էր, իրան առանձնացնենք մի հատ բան, ժողովների դալիշկա, այնտեղ առանձին մի տեղ իր արվեստանոցը։ Մի օր մտածեց, տեսա մեկի հետ խոսում է աստվածաշնչից, աբետարանից բան, իրան էր խոսում, բայց ինձ որ տեսավ մի քիչ այլալվեց, ես էլ հետաքրքրվա բան, վերջը, դե որ լսել էի աստվածաշնչը շատ հիասքանչ գիրքա, հին գիրքա, պատմական գիրքա, և ինչքան մեծեր կան աշխարհում արվեստագետներ, գիտնականներ կարդացել են, լավ արձագանք են ունեցել, ասի կտաս կարդամ, որոշ ժամանակ հետո տվեց, երբ որ կարդացի, պատկերացնում եք այնտեղ Աստծո խոսքից հետո կարդացի, որ ասում եմ մենք Աստծուց զորություն առած ամրոցներ ենք քանդում, այդ որ գիրքը կարդացի, ոնց որ տես փլվավ մի ամրոց, ամրություն բան, որ ես եմ այնտեղ որպես մերկ, մենակ կանգնած, այդ պատկերը հիշեցի, երբ որ Ստեփանը սպիտակի երկրաշարժը էր լավ, այդ նորից ապրում ունեցա էլի ավերակների մեջ կանգնած, ուրեմն մենք մեր կյանքում սովետի դաստիարակած այդ վիճակներով տենց մեր համար ամրություններ էին կառուցել, աստվածամերժությունը, կուսակցական հիերարխիայով առաջ քայլելը, պաշտոնների ձեռք բերելը, դարստություն կուտակելու, մորմանչ և այլ, ինչ որ կար աշխարհում, դրանք մեր համար ամրոցներ էին, բայց ավետարանը Աստծո խոսքով մեզ ճշմարտությունը ի հայտ բերեց, որ առանց իրանց մենք կյանք չունենք, մենք ինչպես է երկիր ավերակը, ինչպես ավերակ ամրոցների մեջ ես իրանց պատկերացի, այնպես էլ մեր կյանքն է։ Դա 1977 թվականն էր, 76-ին կարդացի, մի 6 ամիս անցավ, 77-ի սեպտեմբերի 18-ին մի քանի անգամ ես ժողովրդան եկա, եղբայրակցեմ, աղբարաշենում էր, հինդ փոքր ժողովրդան էր, ընդեղ մի քանի անգամ քարոզների եկա և սեպտեմբերի 18-ին 77 թվականին դարձ եկա, Աստծո խոսք ասում է, նրանք, ովքեր Աստծո անուն են կանչում, պիտի փրկվեն, Քրիստոսի անունը կանչեցինք և մեր Խաչի Եղբայրյան ժամանակավաքեր ասեց, 7 օր կպահես, գնաս եկեղեցի, ես հազվագույտ էի մտնում, մատաղներին կամ տենց տարբեր վիճակներ մեջ մոմ վառելու, տենց ասում են, եթե Աստված կա, ինքը թող հայտնվի, եթե Աստվածը, բա ինչու են նկարով, մարդու պատկերով նկարել Քրիստոսին, Աստված թոքա հայտնի և Աստված հայտնեց ինձ ավետարանի միջոցով իր փրկարար զորություն, իր հավիտենական կյանքը։ Եկեղեցում հաղորդություն առա և եղբայրակության մեջ ես մասնակցեցի ավետարանի դասընթացների, սերտողությունների, որովհետև եկեղեցում պատարակի ժամանակ, այն ժամանակ գրաբար էին խոսում, քարոզները կարճ էին և բարոյախոսական և հայրենասիրական, տենց բան, եթե լինում էր քարոզներ։ Ճիշտ է, տարիներ հետո 81-ն էր, չէ, 88-ն էր, թե 89-ն էր, հիշում եմ, որ դեռ այն ժամանակ արդեն Ղարաբաղյան շարժումը սկսել էր, արքիեպիսկոպոս կար, ազգանունը ոնց էր, իրեն ասել են քարոզի մի ժամանակ եղբայրակության անունը կտաս և կասես, որ դրանք աղանդավոր են և կպախարակ ես էլի, բայց ինքը բարձացել էր և ասել էր գովել էր եղբայրակությանը, ազգանունը հեսա գիշեմ կասեմ, և իրոք եղբայրակությունը մեզ ծանոթացրեց առաքելական եկեղեցու ավանդույթներին և իմացանք, որ պատմությունը շատ հին է, 120 տարի առաջ Կիլիկիայում նվիրված մարդիկ են եղել, որոնք Աստծո լույսը, Քրիստոսի եկեղեցու լույսը ժողովրդի մեջ են տարածել, քույր Եղիսաբեթը, այդպես եղբայրակությունը մեզ կրթեց, դաստիարակեց ավետարանի հոգով, եկեղեցու լույսի ներքով, տարիներ հետո 91-ին էր,
երբ որ եղբայրակության հոգևոր խորհրդի անդամ էինք, մեզ ընդունեց վեհապար կաթողիկոս Վազգեն առաջինը, նա մեզ խրատներ տվեց, թե ինչպես քարոզենք, ինչպես եկեղեցուն ավելի լավ ծառայություններ մատուցենք, եւ ինքը հաստատեց եղբայրակության կանոնադրությունը։ Եղբայրակությունը հոգևոր առումով, ամեն տեսակի առումով օգտակար եղել թե ինձ, իմ անձնական հոգևոր կյանքի համար, իմ նաև իմ ընտանիքի համար, որովհետև ընտանիքիս ես նույն ձևի ավետարանի խոսքը, կենաց խոսքն եմ մատակարել, ոչ միայն ընտանիքիս, ապա նաև հարազատներիս, շրջապատիս, եղվարդում հոգևոր եղբայրակցության անդամը, մասնաճյուղ բացվեց, այնտեղ մենք բանարինք նախաձեռնելով եղանք, որպեսզի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին բացվի Սովետի վաղտով 89 թվականին։ Մենք խմբով հավաքվանք, նամակ գրեցինք, նամակը հասավ ՍՍՄ մինիստրների խորհուրդ, այնտեղ հաստատեցին, որ թույլ տան եկեղեցին բացվի։ Այս ժամանակաշրջանում շատ ենք համլետ եղբայրի հետ, բոլոր եղբայրների քույրերի հետ, Հայաստանի շրջաններով շատ ենք պտտել, ավետարանին լուսն ենք քարոզել, որպեսզի եկեղեցուն հավատարիմ լինի, ժողովրդը աղանդավորների ցեղը պահեն։ Մենք ես երկու քույրերի հետ, Սիրանուշի եւ Վորաստան քույրի հետ, տարու կեսվա ընթացքում մի տարի եւ մի քանի ամիս տեղողությամբ 92 թվականի ապրիլից մինչեւ 93 թվականի հունիս-հուլիսը Ստեփանավանի եւ Տաշիրի գյուղերում քաղաքների դպրոցներում ավետարան են քարոզել, Կիրակնօրյա դպրոցի թեմայով դպրոցներում հոգևոր դասեր են տվել։ Այնտեղ այդ մոտ 3000 աշակերտի։ Հիմա փառք ասում, եկեղեցին զորացել է, եկեղեցում ավետարանը կարդում են արևելահայերեն, քարոզում են Քրիստոսի ճշմարիտ խոսքը, եկեղեցին զորացել է, եկեղեցում նաև աղոթաժողովներ կան, դա շատ լավ է, դրական է, սակայն ժողովրդը ոնց որ թե կրոնական է դառնում, հոգևոր աճի համար քահանաներ կան, որ աշխատում են, որպեսզի հոգևոր աճ ունենան, օրինակ ես հաճախում եմ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, ընդդեմ Տեր Արնակը, Տեր Հակոբը տարբեր թեմաներով քարոզներ եւ դասախոսություններ են կարդում։ Այդ ժողովուրդը եկեղեցու պատմությանը եւ եկեղեցու ավանդույթներին մասնակից են, բայց մեր եղբայրակության նպատակը այն պիտի լինի նաեւ, որ այդ մարդկանց համար աղոթենք, այդ մարդկանց հետ շփվենք, որպեսզի նրանք հոգևոր կյանքի քաղցությանը եւ մտերմությանը ավելի հաղորդ լինեն։ Ճիշտ է, գալիս են, ես չեմ մասնակցել, որովհետեւ ժամ իմ վիճակը նենց է, որ երեխաներին դպրոց եմ տանում մանկապարտեզ եւ այս կողմ այն կողմ, սակայն դրական եմ գնահատում այդ իրենց մասնակցությունը, բայց մեր նպատակը պիտի լինի աղոթել այդ մեր եկեղեցու հոգևոր այդ ծավակների համար, մեր եկեղեցու լուսավորման եւ բարգավաճման համար։ Անշուշտ մենք ուխտ ենք արել, որ ավետարանի լուսը մեր ժողովրդին տանենք, այդ գործի մեջ էլ պիտի շարունակենք ավետարանի խոսքը քարոզենք մեր հարազատ բարեկամներին, ծանոթներին, հանդիպած ծանոթներին եւ աղոթել մեր ժողովրդի համար։ Ես շատ օգտակար եմ գտնում եղբայրակության գործնեությունը հայ եկեղեցու ծիրի մեջ, փառք ասուն այդ առանձնահատուկ համար, որ Աստված տվել է մեզ, ընդառաջել է, եւ մեր կաթողիկոսները միշտ էլ ընդունել եւ մեզ ջատագովել են, մեզ հորդորել են, մեզ ոգեշնչել են, որպեսզի մենք հավատարիմ մնանք այդ գործի մեջ։ Շատ բաներ կային պատմելու եղբայրակության մասին, որ մենք Ղարաբաղն ենք գնացել, ավետարանն ենք տարել, քարոզել, եկերիների հետ ենք հանդիպել,
Անենց է եղել որ առանձին գնացել ենք նաև տարբեր տեղեր, երբ որ Մարտունաշենը, Գետաշենը դեռ չէին օկուպացվել, այնտեղ հավետարանի թերթիկներ ենք տարել, բաժանել ենք, մասնակցել ենք նաև եղբայրակցության որոշ անդամներով Եղվարդի փորձնական փորձարարական գործարանի կոլեկտիվին, որ հավետարան ենք քարոզել, նրանց հետ նաև հերթապահություն ենք արել Շաումյանի Հադրութի շրջանի Էդուլի Ուխտաձոր գյուղում, մասնակցել ենք պաշտպանությանը և այլ հավետարանի խոսքը տարածելու մեջ։ Մի հակիրճ բան էլ պատմեմ, որպեսզի ամփոփ լինի, 90 թվականին երբ որ Գանձասանի եկեղեցին էր բացվում, Կարեն Ապրեսյան կար, որ դարել բանը Հակոբ, հայր Հակոբա, այն ժամանակ եղբայրակության անդամ էր, մենք նրա հետ Գետաշեն գնացինք Պարքև Սրբազանի հետ, նրանից հետո Գանձասարի բացումը որ եղավ, Գանձասարի եկեղեցու բացումը, մենք ստեղից զանգերը տարանք, հետաքրքիր են էր, որ զանգ, այն ժամանակ օթանավով Ստեփանակերտ քաղաք թռչելու հնարավորություն կար, սովետի վաղ էր, ժամանակ էր 90 թվականին, օթանավի մեջ մենք այդ եկեղեցու զանգը խփեցինք և ասեցինք, ստեղ բացվավ երկնքի դռները մեր հայոց աշխարհի համար, և այդ զանգը տարանք Գանձասարի եկեղեցու համար։ Եվ մի օր հետո մենք գնացինք Շաումյանի շրջանի Գյուլիստան գյուղը, որը Բերդի հենց գյուղն էր, Պարքև Սրբազանը Գյուլիստան գյուղում 120 հոգի երեխաների կնքեց, երբ այն ժամանակ սովետի ժամանակն էր, և Գյուլիստանի գյուղը չէր օկուպացվել։ Միշտ կարոտ եմ եղբայրակության համար, շատ խորտուբորդ ճանապարհներով ենք անցել, շատ խոչընդոտներ ենք ունեցել, շատ խեշտեժություններ եմ մեջ եղել, բայց Աստված հաստատ է պահել եկեղեցի, ծիրի մեջ գտնվող եկեղեցասիրած եղբայրակությունը, երկնքից մեր քույրը, մեր եղեգեսաբեթ քույրը և քահանա, մեր հիմնադիրները և վարդապետ հիմնադիրները երկնքից մեր համար հաղորդում են, բոլոր սուրբերը մեր համար հաղորդում են, մեր հաջողությունների համար ուրախանում են, մեր սղալների համար էլ տխրում են, փառք ասուն, որ Աստված հաստատ ապահում իր զավակներին, ամեն։